Կառավարության մոտ եք ներկայանաք, խնդրում եմ եւ ներկայացրեք ինչ պահանջվեք այսօր այստեղ։ Ալեքսանդրյան Արտաշես, Ղարաբաղյան պատերազմի հերոս մարտական խաչիկուր դաշնի իշխանականակից։ Ես Սպիտակի երկրաշարժի բրկել եմ 16 երեխայի կյանք։ 2009 թվականին բնակարան գնեցի Աթոյան Անցուղիում, Բուխի Սարևանը, այդտեղից է ուղղակի սկսվում ամբողջ պատմությունը։ Մի քանի տարի անցած ինձ ասվեց բնակարանը ծախի մեզ, բնակարանը ծախի մեզ, ասի ես գնել եմ բնակարանի ջուր ծախը։ 2014 թվականից սկսեցի նրա հետ շփոսել, առաջին չունենալ։ Նրա նա բան արեց, 2016 թվականին զպարտեց, դե տղան բանակում չի ծառայի, 2018 թվականին զպարտեց, տղան բանակում չի ծառայի և հայրը կաշարգելով բանանելով դիկումսադի աշխատողներին բիշտեին ազատել է բանակից։ Երեխային ուղարկին 4 կայազորային զինվորական դատախազություն, այնտեղ բանալու ես պահանջեցի, որ փորձակրության ենթարկեն երեխային ուղարկեցին, փորձակրության երեխային դերապարկում իրոք ապացուց, որ 400 քար կա և այդ քարերի պատճառով նա ազատաց է բանակից։ Նման դեպքում ես հայտարարություն տվեցի ինձ ախտակցությունների զրպարտելու համար քրական գործ հարուցել, հայտարարությունը տվել եմ, հայտարարության բլանկը, խնդրեմ։ Փոխարենը ընդունեցին հայտարարությունը, փոխարենը երեխայի արտարությունը պարզեց, հետո քրական գործ հարուցել, ասեցի, որ նա վեր գործակալն է, ոչ մի միջոցառման չենք դիմելու, ոչ մի քրական գործ։ Հարևանն է իրենց։ Չէ, 4 կազմային քրճական վարչության քննի չէ, որը քննում էր այդ գործը, ասես գործը ես կարճում եմ, ուզ ասել է, որ նա մեր ագետ է և քրական գործ չենք հարուցելու։ Ընդհակառակը վերցրեց և բժշկետ միասին բանալից, որ ինձ ուղարկի ուղեբուժական դիսպանսեր։ Ես ռուսիկանության աշխատող եմ եղել, հերոս եմ եղել, կատարյալ առողջ մարդ եմ եղել, օգտվելու, որ ես օգոստոս ամսից 58 եմ ստացել, դրա համար այժմ եմ եկել և դիմում գլխատական մարմիների և դատախազության։ Այսօր կառավարության մոտ ում եք դիմում մասնավորապես։ Ուզած մարդու եմ դիմում և կառավարության որևէ ներկայացուցիչ երեկիշնի ներքև ես խնդրում եմ, որ փաստերը բանը ամեն ինչը կտամ նրանց, խնդրեմ։ Ձեր պահանջը կոնկրետ հիմա ո՞րն է։ Որ քրական գործը, որը ես որ միջնորդել եմ, որ քրական գործ հարուցի ինձ հացագործության մեջ զրպարտելով ընթացքը, և նաև 4 կայազորային քրճական վարչության քննիչի, որ ապօրինաբար մերժել է գործը, և ինձ փորձել է բժշկի հետ միասին ուղարկել հոգեբուժական դիսպանսեր, պատժի, որոնքից անվազ կարգ։